Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգու Սրբո ամեն։ Մի կարծեք, թե օրենքը կամ մարգարեներին ջնջելու եկավ, չեկա ջնջելու, այլ լրացնելու։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, մինչև որ երկինքն ու երկիրն անցնեն, մի հովտ իսկ որ մի նշանախեց է, օրենքից եւ մարգարեներից չի անցնի, մինչև որ այս բոլորը կատարվի։ Ով որ այս պատվիրաններից փոքրերից անգամ մի բան կջնջի եւ մարդկանց այդպես կուսուցանի, երկնքի արքայության մեջ փոքր պիտի համարվի։ Իսկ ով որ կատարի եւ կուսուցանի, երկնքի արքայության մեջ նա մեծ պիտի համարվի։ Բայց ասում եմ ձեզ, որ եթե ձեր արդարությունը ավելին չլինի, քան օրեսգետներինը եւ փարիսեցիներինը, երկնքի արքայություն չեք մտնի։ Լսել եք, թե ինչ ասվեց նախնիներին. մի սպանիր, որովհետև ով որ սպանի, ենթակա կլինի դատաստանի։ Իսկ ես ձեզ ասում եմ, թե ամեն մարդ, որ զուր տեղը բարկանում է իր եղբոր վրա, ենթակա կլինի դատաստանի, եւ ով որ իր եղբորն ասի հիմար, ենթակա կլինի ատյանի, եւ ով որ իր եղբորն ասի ապուշ, ենթակա կլինի գեհենի կրակին։ Եթե սեղանի վրա քո օնծան մատուցելու լինես, այնտեղ հիշես, թե քո եղբայրը քո դեմ մի ոխ ունի, քո օնծան թող սեղանի առաջ եւ գնա նախ հաշտվիր քո եղբոր հետ եւ ապա եկ քո օնծան մատուցիր։ Եթե մեկը քեզ հետ խնդիր ունի եւ քեզ դատի է կանչում, մինչ նրա հետ դեռ ճանապարհին ես, եղիր իրավախոհ կանխավ, գուցե նա քեզ դատավորին հանձնի եւ դատավորը դահչին եւ դու բանտ նետվես։ Ճշմարիտ եմ ասում քեզ, այնտեղից դուրս չես գա, մինչև չվճարես վերջին դահեկանը։ Լսել եք, թե ինչ ասվեց, մի շնանար։ Իսկ ես ձեզ ասում եմ, ամեն մարդ, որ կնոջը նայում է նրան ցանկանալու համար, արդեն շնացավ նրա հետ իր սրտում։ Եթե քո աչքը գայթակղեցնում է քեզ, հանիր այն եւ դեն գցիր քեզանից, որովհետև քեզ համար լավ է, որ քո անդամներից մեկը կորչի եւ քո ամբողջ մարմինը գեհեն չընկնի, եւ եթե քո աջ ձեռքը քեզ գայթակղեցնում է, կտրիր այն եւ դեն գցիր քեզանից, որովհետև քեզ համար լավ է, որ քո անդամներից մեկը կորչի եւ քո ամբողջ մարմինը չընկնի գեհեն։ Արդարև ասվել է, ով որ արձակի իր կնոջը, թող նրան արձակման թուղթ տա։ Իսկ ես ձեզ ասում եմ, ամեն մարդ, որ իր կնոջն արձակում է առանց պոռնկության պատճառի, նա է, որ նրան շնության է մղում, եւ ով արձակվածին է առնում, շնանում է։ Լսել եք դարձյալ, թե ինչ ասվեց նախնիներին. երթմնազանց մի լինիր, այլ արա Տիրոջը այն, ինչ երթվել ես։ Իսկ ես ձեզ ասում եմ, ամենևին չերթվել, ոչ երկնքի վրա, որովհետև Աստծո աթոռն է, ոչ երկրի վրա, որովհետև նրա ոտքերի պատվանդանն է, ոչ էլ Երուսաղեմի վրա, որովհետև մեծ արքայի քաղաքն է։ Եվ քո գլխով էլ չերթվես, որովհետև չես կարող մի մազ իսկ սպիտակ կամ սև դարձնել, այլ ձեր խոսքը լինի այոն այո եւ ոչը ոչ, որովհետև դրանից ավելին չարից է։ Լսել եք ինչ ասվեց. աչքի փոխարեն աչք եւ ատամի փոխարեն ատամ։ Իսկ ես ձեզ ասում եմ, չարին հակառակ չկանգնել, այլ եթե մեկը քո աջ ծնոտին ապտակ տա, նրան մյուսն էլ դարձրու, եւ եթե մեկը կամենա քեզ բռնադատել եւ քո շապիկն առնել, նրան քո բաճկոնն էլ թող։ Եվ եթե մեկը քեզ հարկադրի մի մղոն ճանապարհ անցնել, նրա հետ երկու էլ գնա։ Տուր նրան, ով քեզանից խնդրում է, եւ ով կամենում է քեզանից փող առնել, երես մի դարձրու նրանից։ Լսել եք արդարև, թե ինչ ասվեց. պիտի սիրես ընկերոջդ եւ պիտի ատես քո թշնամուն։ Իսկ ես ձեզ ասում եմ, սիրեցեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեզ անիծողներին, բարիք արեք ձեզ ատողներին եւ աղոթեցեք նրանց համար, որ չարչարում են ձեզ եւ հալածում, որպեսզի որդիները լինեք ձեր հոր, որ երկնքում է, քանի որ նա արեգակը ծագեցնում է չարերի եւ բարիների վրա,
եւ անձրևը թափում է արդարների եւ մեղավորների վրա։ Եթե սիրեք միայն նրանց, որոնք ձեզ են սիրում, ձեր վարձքը ինչ կլինի։ Չէ՞ որ մաքսավորներն էլ նույնն են անում։ Եվ եթե միայն ձեր բարեկամներին ողջույն տաք, ինչ ավելի բան եք անում, չէ՞ որ մաքսավորներն ու մեղավորները նույնն են անում։ Արդ կատարյալ եղեք դուք, ինչպես ձեր երկնավոր հայրն է կատարյալ։ Այս երկարաշունչ հատվածը, որ ընթերցեցի, այսօրվա ավետարանն էր, որ պատարագի ընթացքում ընթերցվեց Մատթեոսի ավետարանի 5-րդ գլխից, Լեռան քարոզի մի հատված էր, որը սկսվում էր ինչ խոսքերով, օրենքի եւ մարգարեները պահելու եւ ջնջելու մասին, այսինքն Աստծո տված պատվիրանները, որ օրենքով եւ մարգարեներով տրված էր մեզ, այդ պատվիրանների մասին է սկսում խոսել եւ թվարկում էր մի շարք պատվիրաններ եւ նրանց բացատրությունները հին ուխտով, նոր ուխտով եւ վերջում ասում է կատարյալ եղեք, ինչպես ձեր երկնավոր հայրն է կատարյալ։ Այսօրվա կիրակին երկրորդ կիրակին մեծ պահքի կոչվում է արտաքսման կիրակի։ Մեր նախածնողները Ադամը եւ Եվան դրախտից արտաքսվեցին եւ այդ պատմությունը մեզ ներկայացված է Աստվածաշնչի Ծննդոց գրքում։ Աստված Ադամին եւ Եվային տեղավորել էր դրախտում եւ ամեն ինչ տվել էր իրենց վայելելու համար դրախտը, բայց մեկ սահմանափակում էր դրել։ Մի պատվիրան էր տվել, ասել էր ամեն ինչ ձերն է, ամեն ինչից կարող եք ճաշակել, բացի դրախտի կենտրոնում գտնվող բարու եւ չարի գիտության ծառից։ Օձը երկրի վրա Աստծո ստեղծած բոլոր գազաններից ավելի խորամանկ էր։ Օձն ասաց կնոջը. Ինչու Աստված ասաց, թե դրախտում գտնվող բոլոր ծառերի պտուղներից չեք կարող ուտել։ Կինը ասաց օձին. դրախտի ծառերի պտուղներից կարող ենք ուտել, սակայն դրախտի մեջտեղի ծառի պտղի համար Աստված ասաց դրանից չուտեք եւ չմոտենաք, որպեսի չմեռնեք։ Օձն ասաց կնոջը. չեք մահանա, որովհետև Աստված գիտեր, որ այն օրը, երբ դրանից ուտեք, կբացվեն ձեր աչքերը եւ դուք կլինեք աստվածների նման, կիմանաք բարին ու չարը։ Կինը տեսավ, որ ծառի պտուղը լավ է ուտելու համար, ակնահաճո է եւ գրավիչ ըմբռնելու համար, նա առավ նրա պտղից, կերավ եւ տվեց իր մոտ կանգնած ամուսնուն, եւ նրանք կերան։ Երկուսի աչքերն էլ բացվեցին եւ նրանք հասկացան, որ մերկ են։ Նրանք թզենու տերևներն իրար կարեցին եւ իրենց համար գոգնոց շինեցին։ Երեկոյան նրանք լսեցին Տեր Աստծո դրախտում շրջագայելու ոտնաձայնը եւ Ադամն ու իր կինը Տեր Աստծուց թաքնվեցին դրախտի ծառերի մեջ։ Տեր Աստված կանչեց Ադամին եւ ասաց նրան. Ուր ես։ Ադամը պատասխանեց. լսեցի քո ձայնը այստեղ դրախտում, ամաչեցի, որովհետև մերկ էի եւ թաքնվեցի։ Աստված նրան ասաց. ով հայտնեց քեզ, թե մերկ ես, արդյոք կերար այն ծառի պտղից, որից պատվիրել էի, որ չուտես։ Ադամն ասաց. այս կինը, որ տվեցին ինձ, նա տվեց ինձ ծառի պտղից եւ ես կերա։ Տեր Աստված ասաց կնոջը. այդ ինչ ես արել։ Կինը ասաց. օձը խաբեց ինձ եւ ես կերա։ Տեր Աստված ասաց օձին. քանի որ այդ բանն արեցիր, անիծյալ լինես երկրի բոլոր անասունների եւ գազանների մեջ, քո լանջի եւ որովայնի վրա սողաս, ողջ կյանքումդ հող ուտես։ Թշնամություն պիտի դնեմ քո եւ այդ կնոջ միջև, քո սերնդի եւ նրա սերնդի միջև։ Նա պիտի ջախջախի քո գլուխը, իսկ դու պիտի խայթես նրա գարշապարը։ Եվ կնոջն ասաց. պիտի անչափ բազմացնեմ քո ցավերն ու քո առաջանքները,
ցավերով երեխաներ պիտի ծնես, քո ամուսնուն պիտի ենթարկվես եւ նա պիտի իշխի քեզ վրա։ Աստված Ադամին ասաց. քանի որ անսացիր քո կնոջ ձայնին եւ կերար այն ծառի պտղից, որից միայն քեզ պատվիրեցի չուտել, բայց կերար դրանից, թող անիծյալ լինի երկիրը քո արածի պատճառով, տանջանքով հայթայթես քո սնունդը, քո կյանքի բոլոր օրերին։ Փուշ եւ տատասկ թող աճեցնի քեզ համար երկիրը, եւ դու դաշտի բույսերով սնվես։ Քո երեսի քրտինքով ուտես հացդ մինչև հող դառնալդ, որից ստեղծվեցիր, որովհետև հող էիր եւ հողին էլ կդառնաս։ Եվ Ադամն իր կնոջ անունը դրեց կյանք, որովհետև նա էր բոլոր արարածների նախամայրը։ Տեր Աստված Ադամի եւ նրա կնոջ համար կաշվից զգեստներ պատրաստեց եւ հագցրեց նրանց։ Տեր Աստված ասաց. ահա Ադամը դարձավ մեզ նման մեկը, նա գիտի բարին եւ չարը, արդ գուցե նա ձեռքը մեկնի, քաղի կենաց ծառից ուտի, անմահ դառնա, եւ Տեր Աստված արտաքսեց նրան բերկրության դրախտից, որպեսզի նա մշակի այն հողը, որից ստեղծվել էր։ Աստված դուրս հանեց Ադամին, բնակեցրեց բերկրության դրախտի դիմաց եւ հրամայեց քերով բեներին եւ բոցեղեն սրին շուրջանակի հսկել դեպի կենաց ծառը տանող ճանապարհը։ Այս էր արտաքսման պատմությունը, որից իր անունն է առել այսօրվա կիրակի, այսինքն մարդը արտաքսվեց դրախտից։ Մենք կարող ենք ուղղակի առաջին մոտեցումով ընկալել, որ մարդը դրախտից հեռացվեց, մարդը ինչ-որ մի վայրից հանվեց դուրս, բայց այս արտաքսումը ուղղակի դրախտից արտաքսում չէր։ Դրախտից արտաքսումից ավելի խոր արտաքսում կար։ Մարդը արտաքսվեց Աստծուց, մարդը հեռացավ Աստծուց, եւ արտաքսողը ոչ թե Աստված էր, այլ արտաքսողը մարդն էր։ Մարդն ինքն իրեն արտաքսեց Աստծուց։ Իսկ արտաքսվել Աստծուց նշանակում է արտաքսվել կյանքից, հեռանալ կյանքից, կորցնել կյանքը, եւ կյանքը կորցնել նշանակում է մեռնել։ Իսկ քրիստոնեական առումով, հոգևոր առումով ինչ է նշանակում մահ։ Մահը նշանակում է գոյություն առանց Աստծո։ Առանց Աստծո գոյությունը դա մահ է։ Կյանքը Աստծո ներկայությունն է մարդու կյանքի մեջ, մարդու գոյության մեջ, եթե Աստված կա, մարդը ապրում է, եթե Աստված չկա, մարդը մեռած է։ Այնպես որ այս մահը միայն մարմնավոր մահվան հետ չի կապված։ Մարմնավոր մահը ընդամենը փոխում է այս աշխարհից դեպի հավիտենականություն։ Իրական մահը Աստծուն կորցնելու մեջ է կախված։ Եվ այս առումով, որ մենք նայում ենք, այսօր էլ այս աշխարհի մեջ շատ մարդիկ կան, որոնք ապրում են, բայց մեռած են։ Այս մասին մեր Տեր Հիսուս Քրիստոսն ավետարանում ասաց. երբ մի երիտասարդ մոտեցավ Հիսուսին, կհիշեք, ասեց. ես ուզում եմ քո աշակերտը դառնամ, բայց թույլ տուր գնամ հորս թաղեմ, հետո գամ քեզ աշակերտեմ։ Հիսուսն ինչ ասաց։ Ասեց թող մեռյալները թաղեն իրենց մեռելին, դու արի իմ ետևից։ Մեռյալներ ասելով Հիսուսի նկատի չուներ գերեզմաններում պարկածներին։ Ի նկատի ուներ այն մարդկանց, որոնք կենսաբանորեն կամ ֆիզիկապես կենթանի են, բայց իրականում Աստծո համար մեռած են։ Ո՞վ է այդ մարդը։ Այն մարդն է, ում կյանքում բացակայում է հոգին, հոգևորը, ում կյանքը բաղկացած է միայն նյութականից կամ մարմնականից, հոգևոր մասը իր կյանքի չկա, ինքը չի աղոթում, ինքը Աստված չի ճանաչում, ինքը ավետարան չգիտի ինչա, ինքը եկեղեցի չգիտի ինչա, ինքը պատարագ չգիտի ինչա, այս մարդը Աստծո համար մեռած մարդ է, ով միայն ապրում է մարմնի համար, ով միայն ապրում է նյութի համար այս աշխարհի մեջ, այդ մարդը մեռած է Աստծո համար, որովհետև
ամեն մարդու ինչ է սպասում։ Ամեն մարդու սպասում է մի օր այս աշխարհից դուրս գալ եւ կանգնել Աստծո առաջ։ Եվ կամ այդ պահին, այդ դատաստանի ժամանակ հավիտենապես միանալ Աստծո հետ եւ լինել կյանքի մեջ, կամ այդ պահին դատաստանի ժամանակ հավիտենապես բաժանվել Աստծուց եւ լինել մահվան մեջ, այսինքն հավիտենական դատապարտության մեջ դժոխքում։ Հիմա եթե մարդը այս կյանքում Աստծո հետ չի ապրում իր կյանքը, Աստծուց օտարված է ապրում, ո՞նց կարա հավիտենականության մեջ Աստծո հետ լինել։ Ամեն ինչ սկսում է ստեղից։ Ամեն ինչ սկսում է ստեղից։ Այստեղ է, որ մարդը պիտի գտնի Աստծուն, ճանաչի Աստծուն, սիրի Աստծուն, միանա Աստծուն եւ գնա Աստծո մոտ, գնա հավիտենականություն։ Բայց արիուտես, որ ինչ եղավ, մարդը, մեր նախածնողները, Ադամն ու Եվան, հեռացան Աստծուց, ինքնակամ հեռացան, ոչ մեկ իրենց չհեռացրեց, Աստված իրենց չվտարեց, իրենք վտարվեցին, ինչպես վտարվեցին, մերժելով Աստծուն, մերժելով Աստծո պատվիրանը, մերժելով Աստծո խոսքը։ Ասում է օձը խաբեց, ինչպես խաբեց, ասեց կերեք, դուք իմաստուն կլինեք, դուք Աստծո պես կլինեք, չարն ու բարին կիմանաք, դուք աստվածների պես կլինեք։ Այսինքն կարևոր մի հանգամանք կա։ Մարդը միշտ ձգտում է մեծ լինելու, բարձր լինելու, ավելին լինելու, քան ինքը իրականում կա։ Եվ այս ձգտումը մարդուն տանում է մահվան, տանում է կործանման։ Հիսուսի աշակերտներն էլ հիշում եք, մի անգամ իրար հետ վիճում էին, Հիսուսն իմացավ, ասեց, ինչի մասին եք վիճում, եւ իրենք քաշվեցին, բայց Հիսուս գիտեր ինչի մասին են վիճում, թե ով է իրանցից մեծը, ով պիտի առաջինը լինի, ով մեծը լինի։ Եվ Քրիստոս դաս տվեց, ասեց, մեծը նա է, ով որ փոքրն է, մեծը նա է, ով որ ձեր բոլորի ծառան է ու սպասավորն է։ Մինչդեռ աշխարհի մեջ հակառակն է։ Աշխարհի մեծությունը ուրիշ կերպ է։ Մեծը նա է, ով որ բարձր է, ով որ իշխում է, ով որ տիրում է, ով որ հրամայում է, ով որ հնազանդեցնում է, ով որ բոլորին իրան ենթարկացնում է, աշխարհի մեծությունը էս է։ Մենք բոլորս գիտենք, այս աշխարհի մեջ ենք ապրում։ Ով ուզում է մեծ լինի, դրա համար է ուզում, որ բոլորին իրեն ենթարկացնի։ Մինչդեռ Աստված ասում է մեծը նա է, ով ձեր բոլորի ծառան պիտի լինի։ Եվ Քրիստոսն իր օրինակը տվեց, ասում է, ես չեմ եկել, որ դուք ինձ ծառայեք, ես եկել եմ, որ ինքս ծառայեմ ձեզ, եւ դրանով ցույց տա, թե իրական մեծությունը ինչի մեջ է։ Հիմա Ադամին ու Եվային գայթակղեց, ասեց մեծ կլինեք, Աստծո պես կլինեք, դուք աստվածներ կլինեք, ամեն ինչ կիմանաք, չարն ու բարին կճանաչեք։ Եվ մարդը այս խոստումի վրա գայթակղվեց եւ մերժեց Աստծուն, լսեց չարին։ Արդյունք եղավ ինչ, որ ինքը Աստծուց ինքն իրեն հեռացրեց Աստծուց, հեռացրեց Աստծուն։ Աստված եկավ իրեն ընթառաջ, Աստված եկավ դրախտի պարտեզ եւ ասում էր՝ ուր ես Ադամ, բայց Ադամը թաքնվել էր Աստծուց, Ադամը արդեն հեռացել էր Աստծուց։ Տարածքով չէր հեռացել, բայց հոգով էր արդեն հեռացել Աստծուց։ Ինքը արդեն վախենում էր Աստծուց, որտեղ ինքն ասեց, որ վախենում էի, ամաչում եմ, թաքնվեցի։ Ինչու Ադամ, ինչ արեցիր։ Կերար արդյոք են պտուղը։ Եվ ինչ ասում, անմիջապես մարդը սկսում է արդարանալ։ Ասում է, հա, կինը տվեց, ես կերա, կինն ասում է, օձը տվեց, ես կերա, եւ այսպես ուրեմն հեռացան Աստծուց։ Հիմա այսօրվա կիրակին կոչվում է արտաքսման կիրակի։ Մենք արտաքսվել ենք Աստծուց։ Դրա համար էլ հայտնվել ենք այս աշխարհում, դրա համար էլ հայտնվել ենք այս վիճակի մեջ, դրա համար էլ մենք այսքան նեղությունների, վշտերի, փորձությունների միջով ենք անցնում, թե մեր անձնական կյանքում չունենք խաղաղություն,
չունենք հանգստություն, անընդհատ տարակուսների, տվայտանքների, նեղությունների մեջ ենք, թե մեր ընտանեկան կյանքում չունենք այդ ամեն ինչը, թե մեր հարազատների միջավայրում այդ ամեն ինչը չկա, թե մեր հասարակական կյանքում չկա այդ ամեն ինչը, ինչի՞։ Աստծուց հեռացածը ո՞նց կարա լինի։ Կատարյալ ներդաշնակ վիճակը դրախտում էր, մինչև մեղ գործելը։ Երբ որ մարդը մեղ գործեց, այդ ներդաշնակությունը քանդվեց աշխարհի մեջ։ Խաղաղությունը վերացավ աշխարհից։ Նախ եւ առաջ մարդու հոգուց, որտեղ մարդու հոգում արդեն վախ ու տագնապ էր։ Թաքնվել էր մարդը Աստծուց։ Ինչի՞։ Որովհետև իր արդարությունից, իր սրբությունից, իր մաքրությունից մերկացել էր։ Ասում է, տեսա, որ մերկ էի, ամաչեցի եւ թաքնվեցի։ Ինչից էր մերկ։ Հագուստ չէր հանել հագից, բա ինչից էր մերկացել։ Աստծո շնորհից էր մերկացել, որ իր վրա էր։ Աստծո լուսեղեն փառքից էր մերկացել, որ իր վրա էր։ Արդարությունից էր մերկացել, անմեղությունից էր մերկացել, որ իր վրա էր, որովհետև մեղք էր գործել։ Այլևս ինքը մեղավոր էր եւ չէր կարողանում կանգնել Աստծո առաջ։ Մենք էլ չենք կարողանում կանգնել Աստծո առաջ, որտեղ մենք էլ ենք մեղավոր։ Ուրեմն տիեզերքի մեջ մարդ արարածի անկման պատճառը, դժբախտության պատճառը էս էր։ Այս արտաքսումն էր, որ մարդը Աստծուն իր կյանքից արտաքսեց։ Աստված չարտաքսեց մարդուն։ Աստված մինչև հիմա ամեն օր քայլում է մարդու հետևից, որպեսզի մարդուն նորից ընդունի։ Մարդը Աստծուն արտաքսած իր կյանքից շարունակում է ապրել այս աշխարհի մեջ։ Եվ մարդուն թվում է, թե ինտերնետ հնարելով, թե արհեստական բանականություն հնարելով ինքը կերջանկանա։ Չկա տենց բան։ Չի կարող մարդը երջանկանալ։ Մարդը երջանկանալու համար պիտի նորից Աստծուն ընդունի իր մեջ։ Պիտի իր հոգուց արտաքսված Աստծուն նորից ընդունի իր հոգու մեջ, որպես իր Տեր, որպես իր ծնող, որպես իր արարիչ, որպես իր փրկիչ, որպես իր կյանքի աղբյուր։ Որովհետև կյանքի աղբյուրը Աստված է։ Եթե դու հեռացել ես կյանքի աղբյուրից, ուրեմն դու կյանք չունես։ Քեզ թվում է, թե դու կյանքի մեջ ես, բայց դու իրականում կյանքի մեջ չես, ունայնության մեջ ես, անիմաստ վիճակների մեջ ես։ Դրա համար էլ շատ հաճախ Աստծուց հեռացած մարդը չգիտի ինչի համար է ապրում։ Ասում ես ինչի համար ես ապրում։ Դե ասում է ինչ գիտեմ ինչի համար եմ ապրում։ Ծնվել եմ ապրում եմ էլի։ Հո չեմ մեռնելու։ Ուրեմն արտաքսումը ամենամեծ չարիքն էր, որը տեղի ունեցավ ինչի արդյունքում, մեղքի արդյունքում։ Այսինքն մեղքը պատճառ եղավ, որպեսզի Աստված մեզանից արտաքսվի։ Մենք էլ Աստծուց արտաքսվենք։ Եսայի մարգարեն ասում է, ձեր մեղքերն են պատնեշ դարել ձեր եւ Աստծու միջև։ Այսինքն մի բան, որ մարդուն Աստծուց բաժանում է, մեղքն է։ Իսկ Աստծուց բաժանված մարդը երբեք չի կարա մարդ լինի։ Այդ բառի իսկական իմաստով։ Այն իմաստով, ինչի համար կարա լինի շնչավոր արարած որպես մարդ, բայց չի կարա մարդ լինի որպես բանական հոգևոր արարած առանց Աստծո։ Իսկ դրա պատճառը մեղքն է։ Ինչ է մեղքը։ Այն ամենը, ինչ մարդուն հեռացնում է Աստծուց, մեղք է։ Ինչը որ մարդուն հեռացնում է Աստծուց, այդ ամեն ինչը մեղք է, իմանանք։ Ուրեմն մենք շատ լավ հասկանանք մեր մտածածը, մեր խոսածը, մեր գործածը մեզ դեպի Աստված է տանում, թե հեռացնում է Աստծուց։ Եթե հեռացնում է Աստծուց, ուրեմն զգուշանանք, ուրեմն սա մեղք է։ Մենք պիտի մերժենք մեղքը։ Մենք պիտի մերժենք մեղքը, որպեսզի նորից վերադառնանք Աստծուն, որ Աստված գա մեր մեջ, որովհետև Աստված մեղավորների համար ցավում է, բայց մեղավորի մեջ չի ապրում։ Մեղքը պիտի հեռացնենք, որ Աստված գա մեր մեջ ապրի։
Ուրեմն այսօրվա կիրակին արտաքսման կիրակին էր։ Պարզ ասած մեղքի ինչ է, պատվիրանի խախտումներ։ Մենք խախտեցինք Աստծո պատվիրանը։ Դրա համար այսօրվա ավետարանական ընթերցումի մեջ ամբողջը խոսում է Աստծո պատվիրանների մասին։ Ասում է պատվիրաններից նույնիսկ փոքրերից մի բան չզեղչեք, այլ ամբողջը կատարեք, որպեսզի կատարյալ լինեք, ինչպես ձեր երկնավոր Հայրն է կատարյալ, որ երկնքում է։ Աստծո ուզածը էսա է, Աստված ուզում է, որ մենք կատարյալ լինենք, իր նման կատարյալ լինենք։ Այս մենք չենք էլ կարող պատկերացնել, թե այս ինչ երանություն է, այս ինչ մեծ շնորհ եւ այս ինչ մեծ պարգև Աստված մեզ համար պատրաստել։ Աստված ուզում է մեր կատարյալ լինելը, Աստված ուզում է մեր աստվածանման լինելը։ Ոչ թե այնպես ինչպես չարը խապեց, ասեց Աստծո նման կլնեք, բայց մարդուն գցեց իր ոտքերի տակ։ Մինչդեռ Աստված ուզում է, որ մենք իրականում իրան նման լինենք։ Ինչպես Աստծո ցույց տված ճանապարհով, որը սկսեց ինչից մարդու անկումից։ Այսօր է սկսում այդ ճանապարհը։ Այսօրվանից հետո մենք անցած կիրակի հիշեցինք երանությունը։ Մենք շեշտեցինք այն նպատակը, ուր պիտի մարդը գնա, բարի կենդանություն, երանություն։ Այսօր մենք ընկանք այն սկզբնակետի վրա, որտեղից պիտի մենք սկսենք մեր ընթացքը, որտեղից պիտի մենք խելքի գանք, ուշքի գանք եւ ուզենանք ընթանալ։ Ուրեմն այսօրվանից մեր ճամփորդությունը սկսում է դեպի կատարելություն, դեպի Աստված, դեպի փրկություն, դեպի հավիտենական կյանք։ Եվ Աստված եթե կյանք տա, այս մեծ բաքի կիրակիների շղթայով ընթանալով մենք պիտի փորձենք այդ ճանապարհով քայլել, հա, եւ եթե ոչ միայն խոսենք, այլ նաեւ այդ խոսքը ապրենք մեր կյանքի մեջ, մեր ամենօրյա այսօրվա, վաղվա, առավոտյան, երեկոյան, եկեղեցում, դրսում, աշխատանքի վայրում, տանը, փողոցում, ամենտեղ եթե փորձենք այդ մտածումներով ապրել, հա, թերևս պահքի վերջում արժանանանք մի քիչ աստվածանման լինելու կամ մի քիչ Աստծուն մոտենալու։ Եվ այսպես մեր կյանքի ընթացքում այդ մի քիչը, որ մենք կարողանանք հասնել, մնացած Աստված մեզ կտա, Աստված մեզ կշնորհի։ Այնպես որ այսօր արտաքսման կիրակին էր, հիշեցինք, թե ինչը պատճառ դարձավ մարդու կյանքը կորցնելուն, երջանկությունը կորցնելուն, Աստծուն կորցնելուն, այդ ամեն ինչի պատճառ եղավ մեղքը, հա, որի սկիզբն էր անհնազանդությունը, հպարտությունը, մարդու մեծության ձգտումը, հա, հպարտություն, մեղքերի գլուխը։ Թող Աստված մեզ սովորեցնի, օգնի, որ մենք կարողանանք այս մեծ պահքի ընթացքում ձեռք բերել խոնարհություն, հնազանդություն, հա, եւ հասկանանք ուր ենք գնում, ինչի ենք ձգտում, ինչ ենք մենք ուզում այս աշխարհի մեջ, քանի մարդը չգիտի ինչ է ուզում, ոչ մի տեղ էլ չի հասնի, բայց եթե մարդը հստակ գիտի ինքը ինչ է ուզում, ինքը կհասնի։ Հա, ասում է երկու ճանապարհների վրա կաղացողը ոչ մի տեղ էլ չի հասնի։ Մենք պիտի հստակ մեր կյանքը ուղենշենք, մեր փափագը ինչն է, երկնքի արքայությունն է, թե այս աշխարհը վայելելն է։ Երկուսը իրար հետ չի լինի։ Եթե մենք հստակ չգիտենք եւ վերջնական որոշում չունենք ամուր, մենք ուր ենք գնում, մենք տեղ չենք հասնելու։ Մենք տեղ չենք հասնելու։ Իսկ եթե դու հստակ ունես, որ մնացած ամեն ինչ ստորադասում ես քո նպատակին եւ ընթանում ես դեպի այդ նպատակը։ Օրհնյալ Գեղեցիկ շնորհած Սուրբ Հոգուն, երթայքի խաղաղություն եւ Տեր Հիսուս Քրիստոս եղիցին ձեզ ընդ ամենեսյանս ամեն